Մարզայինի եթերային ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերը, հաղորդում Վանաձորյան անցուդարձի մարդկանց ու իրադարձությունների մասին։ Բարև ձեզ։ Եվ այսպես անցնող շաբաթը թումանյանական էր։ Լոռու մարզային գրադարանում կայացավ միջոցառում նվիրված ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 148-ամյակին՝ գիրք նվիրելու օրվան մայրենի լեզվի տոնին։ Գրադարանը Թումանյանով ու նրա գրականությամբ հարուստ է, հավաստիացրել են գրադարանավարները։ Թումանյանն արդիական է մշտապես ու երբևէ ընթերցողի պակաս չի ունենում։ Իսկ ինչ վերաբերում է գիրք նվիրելու ավանդույթին, փետրվարի 19-ին գրադարանի անձնակազմը անցորդներին նվիրում է տարբեր գրքեր, նպատակ ունենալով հասարակության մեջ արթնացնել ընթերցանության հանդեպսերը։ Իսկ երատոնի միջոցառման ընթացքում մայրենի լեզվին նվիրված ելույթներով հանդես են եկել գրադարանի գրական խմբակիսաներն ու դպրոցականները։ Այսօր մենք ինքներս ենք գիրք նվիրել մեր բոլոր անցողներին, ինչքան որ կարողացել ենք, ինչքան որ հնարավորություն ենք ունեցել, որպես գրքի նվիրատվության օր մենք այսօր գիրք ենք նվիրել։ Թումանյանի 148-ամյակի նվիրված միջոցառումների շարքը շարունակվեց Զորյանի տուն-թանգարանում։ Ցերեկույթի ընթացքում Լոռու մարզի ղեկավարը, չխախտելով ձևավորված ավանդույթը, ներկաներին գրքեր նվիրեց։ Միջոցառումը համընվեց թումանյանական հերոսների նորովի մեկնաբանությամբ։ Մանրամասներն առաջարկվող տեսանյութում։ Ստեփան Զորյանի հարկի տակ նշվեց ամենայն հայոց բանաստեղծ մեծ լոռացի Հովհաննես Թումանյանի ծննդյան 148-ամյակը։ Գրողի ծննդյան օրը 2008 թվականից սկսած նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Միջոցառումը համընկել էր նաև մայրենի լեզվի միջազգային օրվա հետ։ Միջոցառմանը մասնակցում էին Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը, մարզպետարանի և Վանաձորի քաղաքապետարանի մշակույթի բաժինների ներկայացուցիչներ, պաշտոնատարայրեր, այլ քաղաքացիներ։ Գլխավոր թեման ժողովրդի ծոցից ելած Թումանյանն էր, նրա աստվածատուր տաղանդը ներկայացնելու հայ մարդու պարզունակ կենցաղն ու հոգու խռովքը, նրա լեզուն ու նրա արվեստը։ Ամեն տարի փորձում ենք մերոնք շարքը այսպես լիահունք ձևով ներկայացնել և իհարկե սկիզբը մեծ Թումանյանն է, անմահ Թումանյանը։ Երբ նա մեծակարտեց է մշտապես 50 տարեկան եղել, բոլոր բաները գրելիս, այդքան հարուստ, այդքան մեծ, աստուն այդքան խորը տեսնող, Աստծո այդքան ամբողջապես ապրող, Աստծո այդքան լիարժեք հագեցած, իր բոլոր կրիմներն Աստծո հաղթած ու ժողովրդին դրաստով առաջնորդող, սա կարելի ասել մի մեծ մարգարե, որ կարողացել է խոսել, աստվածախոս լինել նաև, այդ բնութագիրը, հավատարմությունն ամբողջ։ Այլապես կան որ իրենց խրորքի մեջ կորցում են հաճախ իրենց տեղ ու դեր, իրենց վիճակը, բայց մենք տեսնում ենք, որ մայրան ամբողջությամբ է ներկայացնում Աստծո։ Խոսքերի խիտ պարզունակությամբ, խոսքերի խիտ ճշգրտությամբ եւ ամբողջապես վերհանել։ Ես չէի ասի, թե Թումանյանը ժողովրդից վերցրեց ու տվեց ժողովրդին։ Ես կասեի, Թումանյանին էլ է ժողովուրդը ստեղծել։ Ափսոս, հազար ափսոս, քեզ չտեսան, քեզ չիմացան, քեզնից հետո ծնվածները այնքան բանով հարստացան, մենք այսօր հարուստ ենք մեր Թումանյանով, շնորհակալություն։ Միջոցառման ընթացքում պատանի ասմունքողները կարդացին Թումանյանի հայտնի ու սիրված ստեղծագործություններից, հնչեցին բանաստեղծական դողերի հիման վրա գրված երգեր, գրողի անունը գրող Համալսարանի ուսանողները քարիակներ արտասանեցին ու պարեցին։ Զորյանի հարկի տակ պոետիկ մթնոլորտ էր թումանյանական հերոսների նորովի մարմնավորմամբ Անուշից մինչև Բարեկենդան, և էլ ինչ հոբելյանական ցերեկույթ, որ համեմված չլիներ լոռացու հյուրասիրությամբ։ Ճիշտ ես ասում, թասս բեր, ես էլ կանցնի հանձերազում, թասս բեր։ Սորան ջան, ծորտուր գնա, կնգատեն, յոլա գնա։ Ես որ այն Բարեկենդան եկավ, մի լավ շորշ բրեցի, իր ապրանք իրան սերցրի տարավ, ասում էր, թե մեր տունը չի գտնում։ Գոնե ման շորշ, լավ եմ արել, չէ՞։ Կոկլիկ չէ, բունդուրա, բունդուրա։ Վայ, Արկունիկ, ինչ Բարեկենդան, ինչ բան է։ Ավանդույթի համաձայն Թումանյանի ծննդյան օրը Լոռու մարզի ղեկավարը գրքեր է նվիրում։ Այս տարի ևս չխախտելով ավանդույթը, Արթուրն Ալբանդյանը բանաստեղծությունների ժողոված ուներ նվիրած միջոցառման մասնակիցներին։ Նա ով կյանքում գոնե մեկ անգամ գիրք է ընթերցել, այդ սիրելի գործից դժվար է կտրվում, նշեց մարզի ղեկավարը, և անգամ թվայնացող էլեկտրոնային գրականությունը չի կարող փոխարինել ափերի մեջ գիրքը շոշափելուն։ Ես տունը մեզ համար արդեն ավանդական դարձել, և մենք ամեն ինչ անելու ենք, որ Ստեփան Զորյանի տուն-թանգարանում մենք կարողանանք
տոնը ավելի տոն դարձնել և փոքրիկ գիրք գործենք նվիրել մեր այն ընդեցասեր բարեկամներին, չնայած նրան, որ գիրք ընթերցողների քանակը բոլոր պակասում է, բայց մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս փոքրիկ ընտրանի գրքերով գոնե կարողանանք ընթերցասերին գրքից չկտրել։ Պարոն Սահակյանին հարցնում է, ասում է, գիրք նվիրելու, որ աշխարհում էլի կա երկրներ, որ գիրք նվիրելու որ մենք, ես ասաց, ես չգիտեմ, միայն մենք էինք իսկակի այդ տոնը ունենալու և այն էլ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրվա հետ կապված, որի համար մենք հատկապես լորեցիներս հպարտանում ենք, հպարտենք, որ մենք ունենք նաև նման տոներ։ Մարզի ղեկավարն ու մյուս պաշտոնյաները ևս նվերներ ստացան միջոցառման մասնակիցների կողմից։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մեծ ընլորեցում հիշել են նաև լորված մեր ավանդական մարզատոնահանդեսի ընթացքում։ Ուսանողները նաև գրքեր են բաժանել։ 47-րդ անգամ կազմակերպվող այս միջոցառումը տարեց տարի ավելի բազմազան է դարձնում մասնակիցներին առաջարկվող ծրագիրը։ Թե ինչով է լորված մերն առանձնացել այս տարի, իմացեք ռեպորտաժից։ Լորված մեր տոնակատարությունը հայտարարում են բացված։ Հրավառության բուծափող ջույների ներքո մեկնարկեց ավանդական ու լորեցիների կողմից շատ սիրված լորված մեր մարզատոնահանդեսը։ Այն այս տարի արդեն 47-րդ անգամ Թեժլարան հովտում իր շուրջը համախմբեց հազարավոր արկածասերների։ Տոնի մեկնարկին վառվեց խորհրդանշական ջահը, որի պատիվը շնորհված էր Լեռնադահու կորթուհին Ունե Աղաջանյանին։ Ապա հնչեցին ողջ ջույնի խոսքեր ու բարի գալուստի ելույթներ։ Համերգային ծրագիր, մրցելույթներ 18 անվանակարգերում, խաղեր ու զվարճանք։ Լորված մերն այս տարի առանձնացավ նաև մի շարք ակնկալներով, տոնահանդեսին իր ելույթներով ներկաներին հիացրեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր լարախաղաց Վլադիմիր Հակոբյանը։ Օդ բարձրացվեց օդապարուկը, տոնահանդեսի ներկաներն էլ մասնակցեցին վիճակախաղի, խաղարկվում էր երկու բջջային հեռախոս։ Ինչպես ավանդաբար, այս տարի ևս աշխույժ մտնոլորտ էր տիրում ազգային կող, դահուկավազք, լեռնադահուկ, պարկերով էստաֆետա, պարանի ձգում, մինի ֆուտբոլ ձյան վրա, բռնցքամարտ, բասկամարտ և այլ մրցաձևերում։ Այս տարի անցկացվեց նաև բասկետբոլի բացառաշնություն։ Ինչպես նշեցին ներկաները, ավանդական դարձած մի շարք մրցելույթների անցկացումը նպատակ ունի մասսայականացնել ձմեռային մարզաձևերը։ Նույնիսկ առաջարկ եղավ հաջորդ տարիներին ոչ ձմեռային մարզաձևերի մրցույթները ևս անցկացնել ձմեռային մարզահաղթով ու ավելի էքստրեմալ պայմաններում։ Վանդոս Ղարագյոզյանը լորված մեր տոնահանդեսին մասնակցում է 47-րդ անգամ, ավանդույթի հիմնադրումից նույն այնքան, որքան այն անց է կացվում։ Վերջին տարիներին, սակայն, մասսայականությունը մեծացել է, նշեց Ղարագյոզյանը։ Thank you.
Մրցույթների ավարտին բոլոր մասնակիցներն արժանացան պատվոգրերի, հաղթողները գավաթների, իսկ նվերների արժանացան մարզատոնահանդեսի ամենափոքր և ամենատարեց մասնակիցները։ Լրված մեռը ոչ այնքան մրցակցային, որքան ընկերական ու ընտանեկան զվարճանքների տոն է, բարի հիշողությունների ու լավ ավանդույթների պահպանման վստահ էին ներկաները։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան նորինակ կիսվեց մանկության հիշողություններով։ Պատանի ժամանակ շատ եմ իջել, շատ եմ վայր ընկել ու այդ մանկական հիշողություններն ու տոնի խորուրդը, որ ողջ տարածաշրջանը կարողանում է այս ցուրտ ձմրանօրենին համախմբել թեր լեռան ստորոտում ու այս մի քանի ժամվա ընթացքում դրական էներգետիկան փոխանցել նաև հետագա օրերի վրա, դա է հենց ամենամեծ խորուրդը, որ ժողովրդի միասնականությունը, մեր ժողովրդի տոնախմբությունը նաև կարող ունակությունը տոնախմբություններ կազմակերպելու և լիաթոք ուրախանալու և նաև մարզական խորուրդը, որ պատանիներին, երիտասարդներին, նույնիսկ երեխաներին հնարավորություն է տալիս նաև ձմեռային որոշակի սպորտաձևերում և մեր ավանդական հայկական ազգային սպորտաձևերում իրենց ունակությունները ցույց տալ և գնահատանք ստանալ հետագայում նաև իրենց արժևորելու համար։ Թեև եղանակը սառնաշունչ էր, սակայն դա չէր խանգարում մեծերին ու փոքրերին ձյան մեջ թավալվել, ձնեմարդ պատրաստել, ձնագնդի նետել ու բարձունքից սահնակով վայրեջք կատարել։ Մի կողմից վարճանք, մյուս կողմից համեղ խորտիկներ ու բարձրահունչ կենացներ, համեմված լորեցուն հարիչ հյուրասիրությամբ։ Ամփոփելով լորված մեր 47-րդ մարզատոնահանդեսի ընթացքը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը տոնահանդեսը կայացած համարեց։ Սպասված հույսերը արդարանում ենք, կարծես թե բնակչությունը ուրախ է, այն նպատակը, որին մենք հետապնդում ենք, կարծես հասնում ենք մեր նպատակին։ Ակտիվ հանգիստ, ուրախ տրամադրություն, ինչ ասեմ, միանգամյա շնորհավորում եմ բոլորին։ Եվս 3 տարի և 2020 թվականին կլրանա լրված մեր տոնակատարության ավանդույթի կես դարը, իսկ 47-րդ տոնահանդեսն արդեն պայծառ հուշերի գրկում է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Շարունակում ենք Հովեր պետական կամերային երգչախումբն ու ջազային երյակը բացառիկ համերգային ծրագիր են մատուցել երաժշտասերներին։ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում հյուրերին ընդունել են ջերմ ծափողջներով։ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության նախաձեռնությամբ Վանաձորի Էդվարդ Կզերթումյանի անվան երաժշտական դպրոցի բեմում բացառիկ համերգային ծրագրով հանդես եկան Հովեր պետական կամերային երգչախումբը, որը հայտնի է խմբերգային ներկայացումներով, վոկալ սիմֆոնիկ, օպերային, կամերային ժանրերի դասական և փորձարարական նախագծերով և Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Վահագն Հայրապետյանի ղեկավարած ջազային երյակը։ Համերգային ծրագիրը ներառում էր երգչախմբի և ջազային տրիոյի համար Վահագն Հայրապետյանի կատարած Ապարանի ժողովրդական երգերի մշակումներից, Կոմիտասի և այլ կոմպոզիտորների աշխատանքներից։ Կատարումների ընթացքում միջանկյալ հյուրերն ու հանդիսատեսը շփվում էին միմյանց հետ։ Վանաձորցի հանդիսատեսի ընդունելությունից երաժիշտները տպավորված էին։ Ընդունելությունը, որին արժանացանք առաջին իսկ րոպեներից, հրաշալի էր։ Շատ սպասված է, շատ սիրելի, հատուկ վերաբերմունք ունենք, իսկապես եմ ասում, առանց այսպես վերապահումների, շատ ուրախ ենք, որ այստեղ ենք, շատ ուրախ ենք, որ միասին պիտի վերաբերումներ ունենանք մեր ժողովրդական երգերի հետ կապված և այս համերգի շուրջ։ Վստահ եմ, որ հիմասոնային հետ էի ասում, որ եթե վստահ եմ հանդիսատեսը մեզ այնքան ոգևորելու, որ սա լինելու է մեր ամենալավ համերգը։
Վանաձորն ընդհանրապես ամենալավ ամերգը։ Ուզում եմ ձեզ նախ Վանաձորի հանդիսատեսին շնորհակալություն հայտնել, կազմակերպիչներին այս ամերգի, մեր մշակույթի նախարարությանը, որ հրաշալի Վանաձորն արկել, հրաշալի ավանդույթ պետքա դառնա սա ամեն ամիս, գոնե ամիսը մի խումբ գա ձեզ մոտ լավ երաժշտություն մատուցելու, որակյալ ու գրագետ ու գեղեցիկ, որտեվ ես վստահ եմ, որ մարզերի, շրջանների ժողովուրդը կարոտար, ընդհատ ինչ ասես կատարվում է, բայց այս ձևի երաժշտություն ամեն անգամ չի գալիս, շնորհակալություն ձեզ, անչափ։ Հանդիսատեսների համակրանքն ու հիացմունքն արտահայտեց ծափողություններով ու ոգևորող բացականչություններով։ Ողջունեցին նախաձեռնությունն ու ցանկություն հայտնեցին նման հռչակավոր երաժշտախմբերի հաճախ ընդունել սեփական հարկի տակ։ Սա մեծ անակնկալ էր մեր վանաձորցիների համար, ինչ առումով նախ որ հովեր երգչախումբը կարծեմ երբևիցե չի եղել Վանաձորում մենահամերգներով, ինչպես նաև աշխարհահռչակ Վահագն Հայրապետյանը իր ճազային կատարումներով։ Այս համատեղ կոմպոզիցիան մի հրաշք զարմանալի, և գիտեք ինչ կատարողական արվեստի մեջ ես տեսնում եմ, որ դեռևս այնքան փակ էջեր կան, որ այսօր մեր հատկապես հայերը թող ինքնագոհություն չունի, բայց բացում են հայերը։ Միջոցառման նպատակն էր դառնալ ակունքներին և նոր աճող սերնդին հաղորդ դարձնել ազգային գոհարներին։ Հյուրերը Վանաձորում հանդես էին գալիս առաջին անգամ։ Հովեր երգչախմբի գեղարվեստական ղեկավար, արվեստի վաստակավոր գործիչ Սոնա Հովանիսյանի խոսքով, իրենց մարզային շրջակայությունների հաջորդ կանգառը Բերդում է լինելու։ Ելույթ են ունենալու նաև Շամշադինում, Բյուրականում, ապա մեկնելու են Միացյալ Նահանգներ, Նյու Յորքում մասնակցելու Հայաստանի մագին ընդհամակցելու 25-ամյակի նվիրված միջոցառմանը։ Մշակույթի նախարարության համապատասխան ծրագրի շրջանակներում ամբողջ հանրապետությունում կլինեն 300-ից 400 համերգային շրջակայություններ, որոնցից 58-ը կլինեն մեր մարզում։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Օրերս լրացավ համաշխարհային կինեմատոգրաֆիայում հայտնի կինոռեժիսոր, վավերագրող Արտավազդ Փելեշյանի ծննդյան 79-ամյակը, որի կապակցությամբ կազմակերպվել էր տոնական ցերեկույթ։ Մանրամասները տեսանյութում։ Վանաձորում կայացավ ցերեկույթ նվիրված Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի քանշանագիր, կինոռեժիսոր, վավերագրող, սցենարիստ, դերասան, արվեստի վաստակավոր գործիչ Արտավազդ Փելեշյանի ծննդյան 79-ամյակին։ Ցերեկույթը կրում էր դրոշման ժամանակը Արտավազդ Փելեշյան խորագիրը, նախաձեռնողը կինոռեժիսորի ազգականներից Գոր Փելեշյանն էր։ Facebook-յան էջում կա Արտավազդ Փելեշյանի խումբ, եւ խմբի անդամների հետ միասին որոշեցինք կազմակերպել նրա 79-ամյակին նվիրված միջոցառումը։ Ավագ Փելեշյանը երկար տարիներ ապրում է Հայաստանի սահմաններից դուրս ու թեև հոբելյանական ցերեկույթին ևս ներկա չէր, դահլիճում էին նրա ազգականները, հասակակից ընկերները, երիտասարդ մշակութային գործիչներ, այլք։ Թեմինե Փելեշյանը թեև հորեղբորը Արտավազդ Փելեշյանին շուրջ 20 տարի է չի տեսել, սակայն հաճախ է դիտում նրա ստեղծած գործերն ու հիանում ազգական վարպետի արվեստով։ Մեր դարը հաճախակի եմ նայում այդ ֆիլմը, ծանր ֆիլմ է, բայց նրա մեջ ես բազում հիշողություններ ունեմ, որը պատմել է պապիկս։ Գիտեմ, որ ինքը շատ առաքինի, պարկեշտ, վեհ անձնավորություն է, հպարտ եմ, որ կա Փելեշյան տեսակի մարդը, մեծ մարդ։ Ես հպարտ եմ, որ նրա բարեկամն եմ և կցանկանամ, որ յուրաքանչյուրը հպարտանա մեր ազգի մշակութային գործիչների գործերով։
Միջոցառման սկզբում ներկայացվեց Արտավազդ Փելեշյանի կյանքն ու գործունեությունը, ապա ցուցադրվեց ֆիլմ, որտեղ վերծանվում էին մեր ժամանակակից լեգենդար մարդու ու նրա ստեղծած գործերի գաղտնիքները։ Փելեշյանը հայտնի է իր վավերագրական ֆիլմերով։ Հայաստանում ու նրա սահմաններից դուրս Փելեշյանին ճանաչում են որպես տարածական մոնտաժի հեղինակ։ Նա համադրել կամ մոնտաժել է կադրն ու երաժշտությունը շարժման մեջ։ Թեև Փելեշյանի հերոսները լուր են, այնուամենայնիվ արտահայտում են հայի հայացքները։ Նրա ֆիլմերում խոսում է բնությունը։ Ես ճիշտ է, քիչ եմ օգտագործում բառեր, խնայելով ժամանակը հանդիսատեսի համար։ Ամեն ինչ վախենում է ժամանակից, բայց ժամանակը վախենում է հզոր կինոյից, ասել է Փելեշյանը։ Ամբողջ աշխարհում օգտագործվում է մի միտք, որ կինոն գրանցված ժամանակն է, իսկ ես կարծում եմ, որ ժամանակը չի դրոշմվում, ժամանակը երբեք չի գրանցվում։ Մի առիթով նա նաև խոստովանել է, թե կյանք և վերջ ֆիլմերը նկարել է, երբ 8 ու ցուրտ տարիներ էին Հայաստանում, նկարահանել է, որ լույս բերի։ Իր ֆիլմերի շնորհիվ համաշխարհային կինեմատոգրաֆիայում բերած ավանդի համար Փելեշյանն արժանացել է բազմաթիվ մրցանակների ու պարգևների, այդ թվում Փարիզի կինոփառատոնի մեծ մրցանակի, Ոսկե Ծիրան կինոփառատոնում Փարաջանովի անվան մրցանակի և այլն։ Ֆիլմի դիտումից հետո ներկաները կիսվեցին իրենց տպավորություններով ու հիշողություններով, ապա ցերեկույթի նախաձեռնողը հյուրերին հանձնեց Մշակույթի նախարարության կողմից տրամադրված հեղինակի գրքերը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Եվ վերջում Վարդան Անստոնի մասին։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվել է պատարագ, բանախոսները ներկայացրել են օրվա խորհուրդը, միջոցառմանը մասնակցել են նաև զինվորականներ։ Շարունակ հայի ինքնությունը կերդել ենք, նկարագիրը մենք կերդել ենք այս սկզբունքների վրա, հայրենիքի, հայրենասիրության և հավատքի։ Հավատքը, որ մեր սրբություն սրբոց մայրի գեղեցին է, մեր ամենաթանկագին ձեռքբերումներից մեկը, հայրենիքը, որ արյամբ սրբագործած մեր այս մայր հողն է, որին տեր ենք կանգնում այսօր էլ։ Վարդանանց պատերազմը պետք է ասեմ, որ այսօր էլ շարունակվում է։ Պարտադիր չէ անպայման արյան հեղմամբ լինի այն։ Մենք մաքարում ենք ազգովին երևելի և աներևույթ բոլոր տեսակի թշնամիների դեմ։ Թշնամին պարտադիր չէ զենքով լինի, թշնամին կարող է վարքաբանությամբ է լինի, վատ մշակույթն էլ լինի, խառնակչությունն էլ լինի, անհամաձայնություններ էլ կարող են լինել, և այլն։ Ուստի մենք այսօր համախմբվել ենք եկեղեցում, որպեսզի տոնախմբենք Վարդանանց տոնը։ 1036 նահատակներ ունենք Սուրբ Վարդան Մամիգոնյանի գլխավորությամբ, մեր մեծ պարապետի։ Առ այսօր շարունակվում է, ասեցի, Վարդանանց պատերազմը, քանզի մեր պատերազմը նաև սահմանի վրա չի ավարտվել։ Այսքանն էինք առանձնացրել շաբաթվա անցուդարձից։ Շարունակեք հետևել Վանաձորյան օրերի եթերային ընթացքին, կհանդիպենք հաջորդ շաբաթ։